Հայաստանի 10 բանկերը եւ հեռահաղորդակցության ոլորտի 3 ընկերությունները մեր երկիրը առաջադեմ թվային կենտրոն դարձնելու համար մի օր որոշեցին միավորել ջանքերը։ Արդյունքում դեռ նախորդ տարի հիմնադրվեց Իմ ID-ն՝ վստահության թվային ծառայություններ մատուցող ընկերությունը։ Այսօր արդեն այն պաշտոնապես իր գրասենյակի դռներն է բացում կարմիր ժապավենի փոխարեն առցանց նույնականացման գործընթացով։ Բոլոր այդ վերանշված կազմակերպությունները ունեին թվային խիստ նույնականացման խնդիր, էլեկտրոնային ստորագրության խնդիր, եւ որպեսզի այդ խնդիրը 10-13 անգամ առանձին չլուծեն, ոնց որ այս կոնսոլիդացիայի արդյունքում ստեղծվեց մեր կազմակերպությունը։ Բայց դա բաղադրիչներից մեկն է, մյուս բաղադրիչն մենք գիտակցում ենք, որ սա երբ որ արդեն բոլոր բանկերը, բոլոր բիզնեսները ինտեգրվեն, սա կդառնա համազգային մի գործիք, համազգային մի մեխանիզմ։ Իմ ID-ն Հայաստանի համար թվային ինքնության նոր մակարդակ ու չափանիշ է սահմանում։ Ժամանակակից տեխնոլոգիական աշխարհում արագ, ապահով ու անվտանգ թվային գործարքներ իրականացնելով մասնավոր եւ պետական ոլորտներում։ Ընկերության բաժնետերերը, այդ թվում ID բանկը, վստահ են, որ Իմ ID-ն էական ազդեցություն է ունենալու երկրի տնտեսության եւ բիզնեսի զարգացման համար։ Այն չափազանց կարևոր է նաև այն առումով նաև, որ մի կողմից հնարավորություն է տալիս մեր բոլոր քաղաքացիներին, Հայաստանի բոլոր քաղաքացիներին ստանալ որակյալ, մատչելի, անվտանգ ծառայություններ ժամանակակից թվային աշխարհում, եւ բիզնեսի զարգացման տեսանկյունից շատ կարևոր է նաև, որ այն նպաստելու է բիզնես հարաբերությունների էլ ավելի արդյունավետ, արագ եւ անվտանգ իրականացմանը, որը մի կողմից բերելու է նաև բիզնեսի ծախսերի նվազեցմանը, արդյունավետության ավելացմանը։ Եվ մենք որպես բաժնետեր չափազանց կարևորում ենք, հավատացել ենք այս պրոյեկտին եւ ներդրում ենք արել։ Այս միտումը ամբողջ աշխարհում է նկատվում, կան երկրներ, որոնք շատ ավելի առաջ են եւ ավելի մեծ հաջողություններ են հասել, եւ մենք ակնկալում ենք, որ Հայաստանը նույնպես հետ չի մնա այդ թվային տնտեսության զարգացման ուղղությունից եւ հիմքում օգտագործելով տեխնոլոգիական այն հնարավորությունները, որով Իմ ID ընկերությունը պլանավորում է ներդնել Հայաստանում առաջիկա, կարելի ասել, նույնիսկ ամիսների եւ մոտակա 1 տարվա ընթացքում։ Փաստաթղթաշրջանառությունը կավտոմատացվի, բիզնես գործընթացները կհեշտանան։ Իմ ID-ն իր գործիքակազմով էլեկտրոնային ստորագրության, առցանց նույնականացման խնդիրներն է լուծում, անձնական տվյալների պաշտպանությունը, կիբեռանվտանգությունը երաշխավորում են։ Հայաստանում նման որակի ծառայություն ու պրոդուկտ ստեղծելով, Իմ ID-ն հեռահար նպատակ ունի այն նաև արդյունավետորեն կիրառել Հայաստանի սահմաններից դուրս, այդ թվում արտահանել տեխնոլոգիաներ և պատրաստի ու փորձարկված լուծումներ, դառնալով ոլորտի առաջատար խաղացող։